Ինչպես սկսեցին հրդեհները, ինչու վտանգավորեն և երբ օգտակար կգտնան լալ։ Գա երկու տեսակ հրդեհ։ Բնական պատճառներ, օրինակ երբ որ զորավոր գայծակը կզառնե ձարիմը, և այդ ձարը կսկսի գրակ առնել։ Կամ երբ արևուն դակուտենեն շատ չոր ճյուղեր և դերևներ, կսկսին վարիլ։ Մյուս կողմէ կա նաև մարդոց պատճառած հրդեհները։ Օրինակ, երբ որ գրակ կվարեն, կամ չմարած սիգարետի ֆիլտրներ կնետեն, կամ գործիքներ, մեքենաներ և էլեկտրական թելեր կգրնան դակնալ, գրակ առնել։ Ընդհանրապես մարդոց պատճառած անդարի հրդեհները ավելի են, քան բնական հրդեհները։ Բայց, մյուս կողմէ, բնության պատճառած հրդեհը շատ ավելի կտարածվի նախքան մարիլը, որովհետև մարդումը պատճառած հրդեհը ընդհանրապես արագ կքիծվի և շուտով կմարի նախքան մեծնալը։ Անդարի հրդեհներում վնասները անշուշտ հայտնի են բոլորիս։ Հսկա տարածության վրա ձարեր, բույսեր, նույնիսկ ձուներ գայրին և կբջանան։ Այդտեղ բնակող կենդանիներուն, միջատներուն և մարդոց կյանքը վտանգի մեջ կլա, նույնիսկ հրդեհը մարելեն ետք, դագավին վնասները կմնան, որովհետև գրագին պատճառած սևծած կանաչությունը և մոխիրը անցրևուն և հովերուն պատճառով կտեղափոխվի, և անոնք շնչել վնասակար է։ Նույնիսկ այս մնացած մոխիրները մարդոց գործածած ջուրին կխառնվին։ Բայց մյուս կողմէ, հաճախ միտքերն էս չանցնիր, որ անդարի հրդեհները ունին նաև օգտակար բաժինը։ Օրինակ, կարկմը հրդեհներ մեծ ճյուղեր և ձարեր գայրեն, այսպիսով այդ շրջանի մեջ աբակային շատ ավելի խոշոր հրդեհի մկարելիությունը կբաքսի։ Հրդեհները նաև արիտ կլան, որ նոր բույսեր աճին և արևույն ճառագայթը դեղեր հասնի, որ մինչև հիմա դժվար էր հասնիլը։ Նաև հրդեհները կգրնան առողջ պահել անդարը, այրելով վնասակար միջատներ, բույսեր, հիվանդություններ և այլն։ Եվ բնականաբար հաջորդ հարցումը այն է, որ ինչպես կմարեն այս կրակները։ Եվ ինչ կարելի է ընել նվազեցնելու համար այս հրդեհները։ Հոկտեմբերի կեսերուն, լիբանան ապրած տեղս մոտ կես ժամանդին, շուֆ շրջանին մեջ, շատ մեծ հրդեհ սկսավ, և մինչև հրշեջները հասնին մարեն, արդեն կիլոմետրներով տարածություն այրած էր։ Խնդիրները մեկը այն էր, որ լիբանանը տեխնիկլի պատրաստ չէր այսքան մեծ հրդեհի։ Պետք է եղած գործիքները էկվիպմենտը չունեին, իրենց ունեցածովը շատ ժամանակ առավ, և մեկ կողմեն գրագը արդեն կմեծնար։ Երկու, ընդհանրապես միշտ դժվար է հրշեջներուն համար իրենց օդոներով հասնին ճիշտ վայրը, որովհետև շատ անգամ քշելու համար ճամփա չլար, կամ զորավոր գրագը ծորիմը մեջ կլա կամ լերամը վրա կլա։ Ասանք բարականերուն է, որ հելիկոպտերով օդեն գուկան կփորձեն մարել գրագը։ Մինչդեռ հրդեհին մոտիկ դուներալ մուխը և ձուխը լեցվեցավ, բարեբախտաբար ի վերջո հաջողեցան մարել գրագը։ Վերջապես, ինչ պետք է ենենք մենք կանխարգելելու համար անդարային հրդեհներ, և պետությունները և երկիրներ ինչ կրնանել ավելի պատրաստ լալու համար։ Առաջին, երբ հրդեհը տեսնենք, ուղագի հերացայնենք հրշեջներուն նախքան գրագին ավելի մեծնալը։ Երկրորդ, ուշադիր լինենք բնության մեջ եղած ադեմնիս գրակ հանող և այրող բաներ գործածելու։ Օրինակ բայթուցիկ, լուցկի, սիգարետ։ Երրորդ, կեմպինգի ադեն շատ զգուշ լինենք խարույկ վարելու համար,
եւ վստահալանք, որ ամբողջովին մարած է յետքը։ Իսկ բետությունները եւ երգիրները շատ ավելի գազմագերբված եւ պատրաստ պետք է լինեն տեխնիկով, հրշեջներով եւ հրդեհներու մասին գիտակցությունը միշտ տարած են գործի դեղերը, ինչպես նաեւ դպրոցներուն մեջ։